Ինչ է իրականում տուգանքի մատերիալը, եթե հիշում եք, այդ մասին խոսել է այս իշխանությունը, երբ որ եկավ իշխանության, ուրեմն իմ խորին համոզմամբ եւ ցանկացած, կարծում եմ, ողջամիտ վերլուծության դեպքում այս նախագիծը Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, հատկապես Երևան քաղաքի բնակիչներին տուգանքի մատերիալ նշանակելու մասին է։ Կարող էր այդպես լիներ այս փաթեթը եւ գոնե ճիշտ կլիներ, որովհետեւ իրականում հետեւյալն է։ Թուղթն ու գրիչը իրանց ձեռքն է, գիտեք, սիրելի երևանցիներ, միասին էլ ենք պայքարել, բերեցին ասին 100 դրամը, ի դեպ, այստեղ նաև նստած մարդիկ 150 դրամ սակագնի բարձրացման դեմ ժամանակին պայքարել են, ես հիշում եմ։ Եվ 100 դրամը դարձրին 150 դրամ, ասին մենք ենք որոշում, լավ ենք անում, 100 դրամը կդառնա 150 դրամ, հետո էլ ասեցին, տեսեք ինչքան լավ է, քաղաքացիները ուրախ զվարթ վճարում են։ Բայց պարզվում է այդպես չի։ 100 դրամով ոնց որ ավելի շատ գումար էին հավաքում, քան 150 դրամով։ Հիմա էլ ասում են, մենք պիտի տուգանենք, տուգանենք, զնության ներկայացնենք, հələ որ վարչական ձերբակալության ներկայացնենք, էս էլ չստացվի, քրեական հետապնդում, ի դեպ, չի բացառվում, որ մի օր էլ այդպիսի նախագիծ կբերեն։ Հիմա լավ, պարզ հարց ես տալի մարդուն, ասում է, չեմ կարող ասեմ, թող վճարեն, չտուգանվեն։ Եղբայր, չեն կարող վճարեն։ 75,000 դրամ է ստանում աշխատող աղքատը, աշխատում է։ Հիմա ասում ես 15,000 տուգանեմ, 20%-ն է իր աշխատավարձի։ Հիմա այդ խնդիրը հեչ ձեզ վերաբերելի չի։ Բա հիմի ասինքն, որ տուգանում ես այդ մարդուն, 5 անգամ տուգանես ամսվա մեջ, ի՞նչ տանի տուն։ Բա հարց է, չէ՞։ Այսինքն ձեզ դա էլ չէ պիտի հետաքրքրի։ Հիմա հեսա ավարտում եմ։ Եվ ամենակարևոր խնդիրը, իրականում բազմաթիվ նաև հարցեր կային, այսպես կոչված այդ բարեփոխումների իմաստով։ Պարոն Ավետիսյան, ավարտում եմ։ Բայց ամենակարևոր հարցը ի վերջո ձեր հռչակած Հայաստանի Հանրապետության քաղաքացին էր, որ դուք պիտի ծառայեք իրան, ոչ թե իրան ծառայեցնեք ձեզ եւ անվերջ դեպի ձեզ։